Ahmet Seklik'in var Tanyan. Şuna bakalım. Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ուրեմն սկսեմ առաջին հոդվածից։ Առաջին հոդվածը ամրագրում է, որ մինչև 1 տարեկան երեխայի փաստացի խնամողին աշխատանքային էական պայմանները չեն կարող փոփոխվել։ Այսինքն պայմանները չեն կարող փոփոխվել նվազ բարենպաստ պայմանների և բացառությամբ պաշտոնի անվանման և կամ տարակարգերի, ինչի համար սա ավելացվել, սա կառավարության առաջարկություններ, ավելացվելա զուտ, որովհետև պետական համակարգում նման խնդիրներ են առաջանում և այս մասը անհրաժեշտ էր թողնել, իսկ ընդհանուր առմամբ, այսինքն մինչև 1 տարեկան երեխա խնամելու ամբողջ ժամանակահատվածում աշխատակիցները էլ ավելի պաշտպանված են լինում իրենց աշխատանքի էական պայմանների փոփոխության ենթարկման նկատմամբ։ Օրենքի երկրորդ ուրեմն հոդվածը նախատեսում է օրենքի 114-րդ հոդվածի առաջին մասի 2-ի երկրորդ կետից հանել 3-րդ և 9-րդ կետերը, որը գործատուի ուրեմն նախաձեռնությամբ աշխատանքից հեռացնելու բացառությունները կրճատում է, այսինքն մեկ օրվա այսպես ասած անհարգելի բացակայության պարագայում կամ աշխատանքին չհամապատասխանելու կետը դուրս է գալիս էստեղից, և նաև օրենքի երկրորդ կարևոր մասը, գլուխը, դա հայրության արձակուրդի սահմանումն է, ըստ որի երեխայի ծնվելու օրվանից հետո 30 օրվա ընթացքում նորածնի հոր ցանկությամբ տրամադրվում է 5 աշխատանքային օր տևողությամբ վճարովի արձակուրդ, որի համար վճարվում է աշխատողի միջին օրական աշխատավարձի չափով։ Հիմնականում սա է օրենքի ուժի մեջ կմտնի, այսինքն օրենքի առաջին մասը, որը վերաբերում է աշխատանքային պայմաններին, ուժի մեջ կմտնի երկրորդ, այսինքն Լիա Գումարնիստին երկրորդ ընթերցումը, եթե ստանա դրա կամ պատասխան անմիջապես հաջորդ օրվանից, և երկրորդ մասը, որը վերաբերում է հայրության արձակուրդին, ուժի մեջ կմտնի հաշվի առնելով համավարակը և այլն, հետաձգել ենք ուժի մեջ մտնել 2021 թվականի հունվարի 1-ից։ Այսքանը կարող եմ ասել։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, հարցեր հիմնական զեկուցողին։ Ներկե համեցեք Տիկին Գրանյան։ Տիկին Վարդանյան, նախագծի հետ կապված, ոնց հասկացանք արմատական փոփոխությունը առաջին երկրորդ ընթերցումը ստայության չեն եղել, և մենք մեր կարծիքին մնում ենք դրական դիրքորոշմանը, միայն խնդրում եմ զուտ, քանի որ կարող է ուղի եթեր գնար և թյուրընկալում տեղի ունենար, թե երբ է ուժի մեջ մտնում, ուղղակի հստակեցնենք, որ ոչ թե մեր անմիջապես քվեարկելուց հետո, հաշվի առնենք օրենքի ուժի մեջ մտնելու ընթացակարգը նախագահի կողմից ստորագրում պաշտոնական տեղեկագրի հրապարակում, իսկ մնացածը արդեն կլինի հունվարից հետո, այսինքն գոնե ամիս աչքի առաջ ունենան, ինչու եմ ասում, որովհետև այս ժամանակահատվածում առաջին ընթերցումից հետո արդեն իսկ շատ քաղաքացիներ դիմել են, թե արդյոք կարող է ծնողը օգտվել հայրության այդ արձակուրդի իրավունքից։ Շնորհակալություն։ Շատ ճիշտ նշեցիք, Տիկին Տիգրանյան, ոչ միայն սրա հետ կապված, քաղաքացիները շատ հաճախ նայում են հանձնաժողովի եթերները և որևէ նախագիծ, նույնիսկ առաջին ընթերցումը հանձնաժողովի կողմից հավանության արժանանալու պարագայում սկսում են ահազանգել, որ երբվանից կարող ենք օգտվել այս կամ այն աջակցությունից կամ որևէ նպաստի տեսակից, սա ֆիքսենք, որ օրենքը ուժի մեջ է մտնում Հայաստանի Հանրապետության նախագահի ստորագրելուց և պաշտոնական հրապարակումից հետո միայն։ Հարցունեք Տիկին Գրիգորյան։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, եթե հիշում եք, պլենարի ժամանակ ես վարման կարգով ձայն վերցրեցի և խնդրեցի, որպիսի հաշվի ուսումնասիրություններ կատարեմ իջ առաջինից երկրորդ ընթերցում և հաշվի առնվի նաև գործատուի շահերը, որովհետև մենք էստեղ պաշտպանում ենք ոչ միայն երեխաների մոր, հոր հայրության արձակուրդի իրավունք գնացող քաղաքացու շահերը, այլև միաժամանակ պիտի պահենք նաև գործատուների շահերը։ Կատարվել են փոքրիկ ուսումնասիրություններ, խոսել է գործատուներին, արդյոք խնդիր չի իրենց համար 5 օր հատկացնել հայրերին հայրության արձակուրդի գնալու և վճարելու հետ կապված։ Շնորհակալ եմ։